Բարի երեկո, սիրելի հյուրեր։ Բարի երեկո, սիրելի հեռուստաընդիսատես, կենտրոն հեռուստաընկերության եթերում դիպված հաղորդումն է։ Ուզում եմ բոլորին մաղթել բարի երեկո առավոտ լուսով արեքակ նարդարի սպասումով։ Բարեկամներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել, որ դուք այսօր ձեր թանկագին ժամանակը նվիրել եք դիպված հաղորդմանը։ Շնորհակալություն մեր ստեղծագործական խմբի անունից։ Եվ այսպես եթերում դիպված հաղորդումն է։ Այսօրվա հաղորդման ասույթն է. Անմահություն ոչ ոք չունի, կյանքն է նման մի թռչունի, թռնում գնում ոնց մի երազ, կարոտելով մի ողջույնի։ Իսկ հիմա, սիրելի բարեկամներ, ծանոթանանք մեր հաղորդման հերոսի դիպվածին։ Խնդրեմ։ Ճակատագիրը կամեցել է, որ ամեն անգամ անցյալը հիշելիս, աչքերիս առջև պատկերվի դալուկ դեմքով, իր տարիքին խիստ անհամապատասխան քաշով նիհարակազմ մի երեխա։ Այդպիսին էի ես իմ մանկության տարիներին, ավելացրած և այն, որ ունեի նաև թոքերի հետ կապված առողջական խնդիրներ։ Այս ամենը մեծագույն հոգս էր նեղ ու սուղ այն օրերում հազիվ ծայրը ծայրին հասցնող ծնողներիս համար։ Դա էր պատճառը, որ թե դպրոցում և թե բակում աչքի չէի ընկնում ճարպկությամբ ու առույգությամբ, սակայն հակառակ դրա հոգուս մեջ կեներար մի աղբյուրի գոյություն էի զգում, որից թափվող կաթիլները ժամանակի ընթացքում գոյացրին առվակներ և պատանեկան հասակում արդեն դուրս հորդեցին իմ ներաշխարից և իրական դրսևորումներ գտան պոեզիայի աշխարում։ Դա մեծապես նախապատկերեց իմ գալիք օրերի տեսարանը, որը նաև ծնողների սրտով էր ու հոգեկան մեծ ուժ ու էներգիա էր տալիս ինձ։ Սակայն առողջական խնդիրներս լուծելու անհրաժեշտությունը ստիպեց հորս տեղի տալ մեր թաղի տարիքով ինձնից մեծ ընկերներից խնդրանք առաջարկներին, թույլ տալ, որ նրանց հետ հաճախեմ իմ ներաշխարի պոեզիայի տրամաբանորեն հակառակ մի հաստատություն, որտեղ ֆիզիկական ուժ ու էներգիա ծախսելով պիտի փորձեի առողջանալ։ Գնացի ու ոչ մի ակնկալիք չներշնչող ֆիզիկական տվյալներից պատճառով հայտնվեցի լիակատար անուշադրության դաշտում։ Դա ստիպեց ինձ գերճիքեր գործադրել ու վերջապես հասա մի արդյունքի, որից հետո կտրուկ փոխվեց բոլորի վերաբերմունքը հանդեպ ինձ։ Կարճ ժամանակ անց ինձ առաջարկվեց մասնակցել մի ուղևորության, որն ամբողջությամբ խանգարում էր այն լիրիկականի ուղությամբ բուհում ընդունելության քննություններ հանձնելուն, բայց ընդունեցի առաջարկությունը։ Մայրս խիստ ընդդիմացավ, առ այսօր էլ իմ ենթալսողության մեջ հնչում է նրա ձայնը. «Մի գնա, քո ապագան մի խորտակիր»։ Ես անդրդվելի էի ու ասես վերին մի հրամանով փակեցի ապագայի այդ դուռը։ Ասում են, սակայն երբ Աստված մի դուռ փակում է, ապա մի այլ դուռ է բացում։ Այդ մտայնությամբ նստեցի գնացք, սակայն ընթացքի մի քանի տասնյակ կիլոմետրեր կանգնած մնացի վագոնի նախամուտքում ու գծու բռնում էի քայլիս ճշտությունը այնքան ժամանակ, մինչև ուղեկցորդուին ուղևորների անցուդարձին խանգարելու համար ինձ հրեց ներս ու շրխկացրեց նախամուտքի դուրն այնպես, որ չհասցրի մատներս փախցնել դրան ու շրջանակի արանքից։ Ու այդպես վիրակապված մատներով հասատեղ, բայց չմասնակցեցի նախատեսված միջոցառմանը։ Ասես այս անգամ էլ ուղեկցորդուհու ձեռքով վերին ուժերը փակեցին երկրորդ դուռը ևս։
Ուղևորությունս դարձավ անիմաստ, սակայն իմաստավորվեց կյանքիս հետագա ընթացքը։ Հուսով եմ, որ դուք հիմա կմեկնաբանեք մեր հերոսի դիպվածը և կասեք այն կարևորը, որ դուք նկատեցիք, զգացիք դիպվածի տեքստում։ Ըստ էս մեր հերոսուհին այսօրվա հերոսուհի եմ ասում, որովհետև տեքստից զգում եմ, որ իգական սեռի ներկայացուցիչ է, ու ինքը արվեստի բնագավառում է մասնագիտացել, չնայած իր մանկությունը շատ հաճելի չի անցել ու ինքը ունեցել է խնդիրներ, բայց դրսևորելով աննկուն կամք և համառություն ու տոկունություն, ինքը կարողացել է հասնել հաջողությունների։ Բարի։ Ես կասեմ ճիշտ հակառակը, որ դա հերոսու մասին չի խոսքը, ըստ տեքստի, այլ հերոսի մասին է։ Փոքր ժամանակ նա ունեցել է, այսինքն ֆիզիկապես թերի է եղել և պրոբլեմներ է ունեցել առողջության հետ, ինձ չի թվում, որ նկարության կամ ինչ-որ տեղ են ուղարկում երեխային, այդ ժամանակ ինձ թվում է, մի շոր սպորտ դպրոց են ուղարկում, սպորտի են տալիս երեխային։ Ձեռքի վնասվածքի պատճառով նույնպես ես մտածում եմ, որ էլի սպորտսմենը կարող է չմասնակցել իր ճակատագրական ինչ-որ մեկնարկին, սպորտային մեկնարկին, ես ստենց եմ կարծում, չգիտեմ։ Բարի, շնորհակալություն։ Խնդրեմ։ Շատ հետաքրքիր էր դիպվածը, ես հակված եմ մտածել, որ գրականությունն է եղել մեր հերոսի թուլությունը, պոեզիա, հա, և ինչ-որ առողջության պատճառով ստիպված է եղել այդ գումար լինելու համար, ստիպված է եղել աշխատել։ Եվ ես մտածում եմ, որ այդ հաջողությանը հասնելու համար, գրականության, դեպի գրականությունը առաջ գնալու համար, նա մասնակցելու է ինչ-որ մրցույթի, բայց չգիտեմ ինչ պատճառներով նա չի մասնակցել այդ մրցույթին։ Այսքան է։ Բարի։ Խնդրեմ։ Հերոսահարական սեռի, թե իգական սեռի ես դժվարանում եմ ասել, բայց որ մանկության տարիներին առողջական խնդիրներ է ունեցել, հնարավոր է ես եմ հակված այն փաստին, որ մոտիկները, հարազատները կամ սպորտի են տվել, կամ պարի։ Ինչևից է, ինչ էլ որ եղել է մեր հերոսի կյանքում, ամեն ինչ եղել է դիպվածային, թե գնացքը, թե ամեն ինչը, հետագա ճակատագրի փոխվելը, բայց ինչև է, ես կարծում եմ նա շատ ռոմանտիկ է, իսկ այսօր երևի շատ առողջ է, որ մտովի մտածելով, մանկությունը բերելով հիշում է իրեն վտիտ, նիհար, երևի արդեն առողջ է մեր հերոսը և արվեստի բնագավառում է, ինձ թվում է։ Շատ բարի։ Ես ակամայից հիշեցի մի շատ հետաքրքիր արտահայտություն, այնտեղ է լոկ սխրանքն ստեղծվում, երբ վերջանում է ամեն մի հնար։ Ես այսօր ուզում եմ մի գեղեցիկ սխրանքի պատմություն տեսնել այսօրվա մեր հաղորդման մեջ։ Ես կարծում եմ, այն ինչ որ սկսվեց նրա համար գեղնանցքով ուղևորությունից հետո, իսկապես իր կյանքի սխրանքն էր։ Այլ մեկնաբանություն, այլ տեսակետ։ Դե ինձ սերի բարեկամներ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեր հերոսի դիպվածի քննարկման համար։ Պատկերացնում եմ, թե դուք, թե մեր հեռուստադիտողները ինչպիսի անհամբերությամբ են սպասում մեր հերոսի մուտքին այս տաղավար։ Եվ այսպես, սպորտի վաստակավոր վարպետ և մարզիչ, ըմբշամարտի մի շարք միջազգային առաջնությունների չեմպիոն, միջազգային բարձրագույն կարգի մրցավար, ըմբշամարտի միջազգային ֆեդերացիայի մրցավարական հանձնաժողովի անդամ, օլիմպիական խաղերի ըմբշամարտի մրցումների գլխավոր մրցավար Ստեփան Ղազարյան։ Շատ զգացված եմ և առիթ է ինձ
մոտիկից ծանոթանալու և ձեզ հետ և տեսնելու այնքան և այնպիսի մարդկանց, որոնց ես կարոտում եմ տարիների ընթացքում։ Պարոն Ղազարյան, ձեր կյանքի մի հատվածը մեր տեքստում այստեղ ալեգորիկ ձևով այլաբանորեն գրվեց և շատ հակյուրց քննարկում գնաց, ավելի մանրամասը, եթե կարելի է։ Հա, պիտի ասեմ, որ ես դպրոցում 4-րդ դասարանից բախտ էր վիճակվել ունենալ լավ գրականության մանկավարժ, մասնակետ, հայոց լեզվի դասատու, այսօր հիշում եմ դեռ նրա անունը, Պետրոսյան Մանուկ, նա աշխատեց, նա մեզ դասավանդում էր, բայց այդ դասի ընթացքում նա իր մանկավարժական հմտությամբ աշխատում էր իր աշակերտների մեջ գտնել այն կորիզը, որոնք միգուցե հետագայում կարող էին դառնալ գրականության, պոեզիայի ներկայացուցիչներ։ Եվ պիտի ասեմ, որ մեր դասարանից երկու հոգի գրողների միության անդամ են, մեկը նույնիսկ գրողների միության քարտուղարերը, Ադալյան Նորայրը, իմ դասընկերը, և Պեր Զեյթունցյանը։ Երբեմն մենք մրցում ենք միասին երեխա ժամանակ, և նույնիսկ այդ դպրոցի աշակերտներից առաջինը Պիոներ Կանչ թերթում, այդ ժամանակ կար այդպիսի թերթ, ուրեմն հրատարակվեց իմ մի ոտանավոր։ Ես իհարկե շատ ուրախացա, բայց այնպես ստացվեց, որ իրոք իմ ապրած բնակավայրում ապրում էին շատ խայտաբղետ գործնեության մարդիկ, այդ թվում նաև մարզիկներ, բռնցքամարտիկներ, իհարկե սեղանի թենիսիստներ չէին բնակվում, որտեղ բանվորական թաղամաս էր, հա, ըմբիշներ, իմ ֆիզիկական թույլությունը և իմ ճարպկությունը միասին կոնտրաստ էին կազմում, և այդ արդեն ստաժավոր տարիքով մեծ ընկերները խնդրեցին իմ շատ խիստ հայրիկին, որ թույլ տա բացառության կարգով ինչ ես զբաղվեմ փշամարտով։ Ես սկսեցի զբաղվել, մարզիչը համաձայն չէր, այդ մարզիկներն էին, այդ հայտնի մարզիկները, արդեն Երևանի չեմպիոն և այլն, համարում են, որ ես պիտի մնամ այդտեղ, որտև իմ տարիքի երիտասարդները ունեին այդ ժամանակ արդեն 48-ից 52 կիլոգրամ, ես ինչպես իտալական սպագետի, ընդամենը 34 կիլոգրամ քաշ ունեի։ Այնքան լավ էր իմ նիհար լինելը փոքր, որ երբ որ կիրակի օրերը մարզումներ չկային, ես լուսամուտի մետաղյա ճաղերից մտնում էի գլխով, ես 34 կիլոգրամ, որ դրանք որ մտնեին, կլրվեին ենտեղ, նրանք չեն, ես միայնակ ես մտնում էի և զբաղվում էի ֆիզիկական աշխատանքով, և այդպես երկու տարի հետո 10-12 կիլո քաշս բարձացավ անձնական, և երեսի զորով դարձա մարզիկ, և ձեզ պիտի ասեմ, որ և պատահական ենպես ստացվեց, որ ես հասունության ատեստատից հետո իմ մարզագույն կրթության սկզբնակարգը ուզում էի դնել պետական համալսարանի ֆիլոլոգիական ֆակուլտետում, բայց ինձ գաղթակղեց խորհրդային միության պատանիների չեմպիոնատի մասնակցությունը, որ առաջարկեց ինձ ֆիզկուլտուրային կազմակերպությունը, և ես հրաժարվեցի համալսարան ընդունվելուց։ Դա իմ ամբողջ կյանքում, բացի Հայաստանի չեմպիոնից, ուրեմն խորհրդային միության առաջին միջոցառումներ, որ պիտի գնայի, մայրս բավականին զայրացավ ինձ վրա, և լաց լինելով գիտեք ինչպես կարող է անել մայրը, որ ինչու ես ապակատ խորտակում և այլն, և երբ որ կանգնած էի այդ գնացքի նախասրահում, գնացքի ուղեկցողը, դե տեսավում հրավիրում է ներս չէին գնում, պլացկարտ վագոներ և այլը, որտեղ պետություն էր գործողում, դուրը փակեց, և երեք մատերիս արանքից աճազմելով ուրեմ արյունը գցեց։ Այդպես հասատեղ, և որպես պասիվ տուրիստ մնացի և վերադարձը, բայց այնուհանդերձ ճակատագիրս կապեցի
ըմշամարտի հետ։ Կարծում եմ հիմա թե մեր հյուրերի, թե մեր հերոստատողի համար պարզ դարձավ, թե ինչու ճանապարհորդությունը դարձավ անիմաստ այդ ճամփորդությունը, իսկ հետագա կյանքը իմաստավորվեց, որովհետև այդ դիպվածից հետո պարոն Ղազարյանը գնաց սպորտի ուղղությամբ, լիրիկան թողեց մի կողմ, բայց լիրիկան պահեց հոգուստում, քիչ հետո կխոսենք այդ մասին։ Եվ եթե ես փորձեմ հիմա թվարկել բոլոր պաշտոնները սպորտի ոլորտում, գուցե մի ամբողջ հաղորդում չի բավականացնի, բավարար չի լինի։ Իսկապես, ինչպես մեր հյուրերից մեկն ասաց, ամբողջ կյանքը նման է մի սխրանքի։ Պարոն Ղազարյան, դուք հեռացաք պոեզիայից, բայց պոեզիան մնաց ձեր հոգում, ձեր սրտում։ Եվ պատահական չի, որ տարիներ անց պարոն Ղազարյանը հրատարակում է մի գրքույկ բանաստեղծությունների իր խորագրված մտորումներ կյանքից։ Մեկը ուզում եմ ես ընթերցել այստեղ։ Բանաստեղծության վերնագիրն է պոեզիա։ Ես ինքս բանասեր եմ, պարոն Ղազարյան, բայց առաջին անգամ եմ տեսնում, որ նման ձևով մեկնաբանվի պոեզիան։ Այդպիսի սեր արտահայտվի պոեզիայի հասցեին, եթե կարելի էպես ասել, այդպես դուք ձեր հոգին դատարկեք պոեզիայի մեջ եւ պոեզիայով։ Պոեզիան քաղցած մտքին որպես սնունդ եւ ջուր հոգու ծարավ պահին կարող է քեզ գցել անդունդ, քեզ կարող է կարքել գահին։ Երկ է գրվում պոեզիայով, տխուր, ուրախ, ոսկեբերան, կռունկները երամ-երամ ետ են գալիս պոեզիայով։ Պոեզիան ուժ, պոեզիան նուրբ, հոգու նշխարք հասկացողին, լավ պոեզիան աղոթք է սուրբ, հարատևող անանցողիկ։ Շատ շնորհակալ եմ։ Եվ մի բան էլ պետք է ասեմ, պարոն Ղազարյանը անկեղծորեն նախաբանում գրել է, որ այս գրքույկը ընդամենը բարեկամների, հարազատների համար է։ Եվ քանի որ այսօր հիմա մեզ դիտողները նույնպես արդեն դարձան կամ դառնում են ձեր բարեկամները, այս պոեզիան նաև ձեզ համար է, մեր հերոստատիտողների համար է, որտեղ դուք արդեն պարոն Ղազարյանի բարեկամներն եք։ Պարոն Ղազարյան, քանի որ պոեզիայի մասին խոսք գնաց, մենք էլ մտածեցինք, որ ըմբշամարտը պոեզիայով ներկայացնենք։ Եվ հիմա մի տեսանյութ ենք ուզում ցուցադրել, դուք ձեր հոգում երևի այդպես եք այսօր տեսնում եւ տեսել ըմբշամարտը։ Դիտենք տեսանյութը։ Արդյոք դուք այդպես էլ անցալում եք ըմբշամարտը։ Այո։ Պարոն Ղազարյան, քանի որ դուք շատ երկար տարիներ բավականին պատասխանատու խաղերի մրցավար եք եղել, մի լուսանակար եմ ուզում ցուցադրել ձեզ, շատ հետաքրքիր է, թե ինչպես են որսացել այդ պահը։ Չեմ հասկանում, դուք զայրացած եք, դուք վրթովված եք, ընդհանրապես մրցավարությունը լարված աշխատանք է, պատասխանատու։ Ես հիմա ուզում եմ այդ լուսանակարը ցուցադրել, իսկ մեկնաբանությունը թողնում եմ ձեզ։ Տեսեք ոնց է լուսանկարիչը որսացել այս պահը։ Տեսակ պարոն Ղազարյան։ Այո, այո։ Հիշեցիք այս պահը, որտեղ է եւ ինչու է դուք վրթովված եք։ Այսպիսի պահեր նորմալ
մրցավարի մոտ կարող է հաճախ լինել, որովհետև այն մարդու մոտ չի լինում նման պահեր, որը քորդավորի նման ամեն ինչի հետ համաձայն է։ Այստեղ կան մի շարք ղեկավարներ և թիմերի ներկայացուցիչներ։ Ես երբ որ կապույտ կոստյումով եմ, ուրեմն գորգի վրա չեմ մրցավարել, որովհետև գորգի վրա սպիտակ հագուստով էին մրցավարում, կամ հիմա սեռի կոստյումով։ Հա, ուրեմն ես ղեկավար եմ, մենք հետևում ունենք գերմանացի, որը պատասխան է տալի դատաբազայի և վիդեոխմբի համար։ Ուրեմն սա է, որ ես մարդկանց ուզում եմ հասկացնել, որ ինչպես պետք է լիներ, ինչպես է եղել։ Մի խոսքով, անաչառ օբյեկտիվ դատավարություն։ Այս լուսանկարը այդ մասին է վկայում։ Սկզբունքային դատավարություն։ Պարոն Ղազարյան, դուք շատ սաներ եք ունեցել։ Երևի եթե հիմա ասեմ, թվարկեք, քանի սաներ եք ունեցել, անկասկած կսխալվեք, ինչ որ մեկին կմոռանաք։ Բայց այդուհանդերձ, ես ուզում եմ հիմա ձեր սաներից մեկին, առաջին սաներից մեկին հրավիրել տաղավար։ Վիկտոր Աբրահամյան, դուք եղել եք առաջի սաներից պարոն Ղազարյանի և, եթե չեմ սխալվում, եղել եք առաջին սպորտի վարպետ իր սաներից։ Այո։ Այդքան տարի է անցել, դուք բարեկամական, ընկերական կապերով եք արդեն կապված, թե պարոն Ղազարյանին, թե իր ընտանիքի հետ։ Խնդրեմ։ Պարոն Ղազարյանին ես գիտեմ արդեն 60 և ավելի տարիներ, երբ ինքն նոր էր ավարտել ֆիզկուլտ ինստիտուտը, իսկ ես դպրոցն էի ավարտում, այդ ժամանակ սկսել ենք մենք արդեն մարզումները։ Ամենակարևորը, որ ես իմ անունից և իմ բոլոր ընկերների անունից ուզում եմ ասել այստեղ, որ պարոն Ղազարյանն եղել այն մարդը, որը մեզ կտրել է փողոցից։ Այն ժամանակ էլ փողոցը ուներ իր ազդեցությունը մարդու դաստիարակության վրա։ Եվ մենք փաստորեն այնքան էինք սիրում սպորտը ի շնորհիվ իրեն, այնպես էր մեզ սպորտին մոտեցրել, որ դպրոցից հետո մենք վազում ենք սպորտ դահլիճ։ Եվ դա ի շնորհիվ մի մարդու, որը իրեն նվերել է ամբողջությամբ սպորտին, ամբշամարտին, և ինքը ճանաչված ազնվորություն ամբողջ աշխարհում։ Ես շատ երախտապարտ եմ, որ ի շնորհիվ իրա, իր մանկավարժական այդ հմտությունների, որը իրանք ինքը ցուցաբերեց դեպի մեզ, մենք դառանք նորմալ մարդիկ։ Այսօր իր աշակերտները և կան և դոկտորներ են, և պրոֆեսորներ են, ակադեմիկոսներ են, բժիշկներ են, սա ամեն մարդու չէ, որ դրվում է։ Դուք ես պրոֆեսոր եք։ Այո, ես էլ։ Շատ։ Ես պետք է ձեր ուշադրությանը ներկայացնեմ ևս մեկ գրքույկ պոեզիայից հետո, որ պարոն Ղազարյանը թե ինքն է հավաքագրել և թե գրեթե բոլոր հայտնի ըմբշամարտիկների, մարզիչների հետ կապված զվարճալի պատմությունները ժողովել այս գրքույկում 3 լեզուներով՝ ռուսերեն, ֆրանսերեն և անգլերեն։ Միայն ըմբշամարտիկների հետ կապված զվարճալի պատմություններ են։ Պարոն Ղազարյան, այս հենց այս պահին ո՞ր զվարճալի պատմությունը կպատմեիք մեզ այս գրքույկից, որը գալիս է այս պահին ձեր հիշողությանը։ Պատմեմ։ Պատմեմ հայերի կյանքից։ Այո, խնդրեմ։ Ուրեմն Հայաստանում տեղի է ունենում առաջին միջազգային հանդիպումը, որը արտասահմանյան երկիր գալիս է միջազգային հանդիպման Հայաստան։ Մենք ապրում ենք Երևան հյուրանոցում, որը այդ ժամանակ ամենալավ հյուրանոցն էր համարվում, և եկել են Ռումինիայից ըմբիշներ, նրանց ազգային հավաքական թիմը, որոնց ինչ խոսք ուղեկցում են նաև Մոսկվայի սպորտային նախարարության միջազգային բաժնի համապատասխան մարդը, որովհետև Ռումինիան էլ համարվում էր արտասահմանյան երկիր հայերիս համար։ Եվ վերջի օրը, որ պետք է բանկետ անենք, մեզ հետ հանդիպեց պետական անվտանգության մեր կոմիտեի ներկայացուցիչը և իհարկե Մոսկվայի առանցին միայն Հայաստանի հավաքական թիմի հետ,
որ դուք պիտի սերվիսը օգտագործեք շատ ճիշտ։ Ամեն ինչ պիտի վերցնեք պատարակով, դանակով օգտագործեք դա եւ հանկարծ ձեռքով ոչինչ չվերցնեք։ Ուրեմն ունենք մի ծանր քաշային շատ հայտնի ըմբիշ, որ աշտարակի շրջանի ձորապ գյուղից էր։ Ուրեմն որ ասել են ամեն ինչ վերցրեք պատարակով եւ դանակով, այդ հավը բիֆշտեքսը բանը վերջացավ, այս մեր ծանր քաշը հիշեց, որ ասել են անպայման օգտագործեք պատարակ եւ դանակ։ Ուզում եք խաղողը վերցնի հիմա։ Բայց ասել են, որ ձեռքով չես կարող վերցնես։ Չեն նշել խաղողը, ասել են անպայման բանկետի ժամանակ ձեզ քաղաքավարի, որ ռումինացի կիմանան մեզ մոտ կուլտուրա կա կենցաղային։ Եվ այս իմ ընկերը պատարակը տանում է, որ խաղողի գիլան ուտի։ Պատարակը խփում է գիլան պայթ։ Ախանդը դիտարում եմ դե սեղանի շուրջ մարդիկ են աստ։ Նորից տանմա ուզմա վերսեն ժամանակ էլ խարջի խաղող շատ էր, չէ՞։ Վերջես խեշ տղան 4-5 անգամ տարավ տեսավ պայթումա ստիպված, նայես տեսավ կողքեր այդ մարդկանցից չկա, ձեռը գցեց մի հատի բանով, ես գցեց բերանը։ Դա էլ կա մեջը խաղող է նկարած վազում։ Ես կարդացել եմ։ Ես ինչ-որ լուսանկար եմ տեսնում ձեր ձեռքին, երևի թե պետք է մի բան ասի այդ լուսանկարը։ Չի տեսել ինքը, առաջ անգամ է տեսնում, սա մեր բուհի Զովետ ինստիտուտի թիմն էր, երբ որ հանրապետական մրցումներ էր լինում բուհերի մեջ, մենք հաղթեցինք ֆիզկուլտ ինստիտուտին։ Իսկ շնորհիվ մարզիչի, որը կարողացել է։ Լուսանկարը կարծում եք, որ դուք չունեիք այդ լուսանկարը։ Չունի, այս նկարը ինձ նոր են տվել։ Թիվլիզից են ուղարկել։ Պարոն Ղազարյան, այնպես որ շնորհիվ իրեն։ Դա զարմանք արտահայտեք, որ մենք եթերում իմանանք, որ դուք առաջին անգամ տեսաք այդ լուսանկարը։ Մամուլով, հա։ Թիվլիզի։ Դե դու ես, ես եմ Սուխուդյաննա։ Սուխուդյաննա։ Գիտեք ինչ, այնպիսի դեմքեր են, որոնք որ հիմա չեմ էլ մռում։ Ես ինքս ինձ հազիվ ճանաչեցի։ Պարոն Ղազարյան, դուք ունեցել եք նաև մրցակիցներ հայ, որոնց հետ իհարկե գոտեմարտել եք։ Իհարկե։ Եղել են դեպքեր, որ ընկերություն եք արել, շարունակել եք ձեր ընկերությունը։ Իհարկե, մինչև հիմա։ Ես այդ մրցակիցներից մեկին հիմա հրավիրում եմ տարավար։ Շատ զգացված կլինի։ Լևան։ Ինձ համար շատ հաճելի մարդկանց եք հրավիրում։ Լևոն Սամվելյան։ Այո։ Եթե չեմ սխալվում, դուք եղել եք Հայաստանի չեմպիոն ամշամարտի վարպետից հետո։ Վարպետից հետո, հա։ Հայաստանի երկրորդ չեմպիոնն եղել ամշամարտի։ Ստեփան Ղազարյանի հետ մենք եղել ենք ոչ միայն մրցակիցներ, այլ հետագայում ընկերներ եւ բարեկամներ։ Եվ երևի թե մեղավորը հենց ամշամարտն է եղել։ Քանի որ շեշտեցինք մրցակիցներ, իրոք ամշամարտի ժամանակ երբ որ մրցակիցները ըմբշամարտում են, ապա նրանց մարմինները կարծես թե հպվում են մեկ-մեկու եւ նրանց այդ հպումից կարծես դաշտ է առաջանում, ընկերական, բարեկամական դաշտ է առաջանում եւ պատահական չի, որ շատ մարզաձևերի մեջ ըմբշամարտը այն միակ եզակի մարզաձևերից է, որտեղ որ բարեկամությունը, ընկերությունը իրոք երկար-երկար է տևում։ Ես դրանում համոզվել եմ ինչև նկարահանումը։ Միջև նկար։ Ես ասեմ նաև, որ Ստեփան Ղազարյանից ես ոչ միայն ըմբշամարտության ալբումն եմ սովորել, այլ նաև պոեզիայի մի շարք էլեմենտներ եւ երկար ժամանակ կարողացել եմ իմ բարեկամներին, իմ ընկերներին եւ ընդհանրապես բնությունը նկարագրել պոեզիայի ձևով։ Պարոն Ղազարյան, եւս մի տեսանյութ ենք ուզում ցուցադրել։ Մի շատ սիրված երգ ենք ընտրել։ Կարծում ենք, որ այդ երգը ձեր հոգուն կլինի համահունչ,
եւ այս պահ եւ ընդհանրապես եւ այդ երկի հնչյունների ներքո ինչ որ տեսարաններ, ինչ որ դրվագներ ձեր կյանքից։ Դիտենք տեսանյութը։ Տեսանյութը նվիրվում է ձեզ։ Իմ հասակը տարիների փորձունի ամեն տարիք իրեն պատմությունի հուշոր դեմքից ամեն ծալքնի Ձերության դեմ ոչ ոք ոչ մի չարչունի Միշտ պարտեմ կյանքում ես շիշտ եմ ապրեմ Միայն դեմքի սակոցներն են գլխից աշնանակն է մոսրացել բայց իմ սիրտն ու հոգի նույն է մնացել իմ հասակը տարիների Շատ զգացված եմ։ Ես սիրով տաղավար եմ հրավիրում Ռուսաստանի Հայերի Միության փոխնախագահ Վլադիմիր Աղայանին։ Շատ տխուր նոտայի վրա հրավիրեցիք ինձ ծերության մասին երգի, բայց ոչինչ։ Իրականությունից չես փախչի։ Համենայնպես ես շատ ուրախ եմ, շոյված եմ, որ այսօր մասնակցում եմ այս հաղորդմանը։ Եկ ինչ, Ստեփան Ղազարյանի մասին խոսելը եւ շատ հեշտ է եւ շատ դժվար։ Հեշտ է այն առումով, որ նա հանրաճանաչ ազնվորություն է իր գործնեությամբ, նրան շատ շատերը գիտեն, ինչ էլ որ ասես, ամենայն դեպս ես կարծում եմ, որ մարդիկ դա կընդունեն։ Դժվար է, որովհետև չգիտես ինչի մասին խոսես, նրա որ գծի մասին, որպես սպորտսմեն, որպես բանաստեղծ, որպես ընկեր, որպես հայր, որպես ամուսին, չգիտես ինչի մասին խոսես։ Ես կարծում եմ, որ Ստեփան Ղազարյան ավելի շատ հայտնի է որպես սպորտային գործիչ, ոչ թե սպորտային աշխատող։ Նա գործիչ է։ Սա նրա ամենագլխավորն է։ Ես հիշում եմ, երբ նա իր արտասահմանյան գործողներից մեկից վերադարձավ, չեմ հիշում նույնիսկ որ երկրից, մենք դիմավորում ենք եւ երբ որ եկանք իրենց տուն, ասացին, որ իր սաներից մեկը կիրողականում վիրահատել են։ Ես չգիտեմ էլ, որ չգիտեմ ինքը հիշմա թե չէ, անգամ հաց չկերա, անմիջապես գնաց կիրով։ Ես ապշած էի մնացել։ Սանին վիրահատել էր, եւ ոչ մի վատ բան չէր սպասում, բայց նա պիտի լիներ կողքը։ Սա, ես սա օրինակ է, որը առ այսօր ես հիշում եմ, սա է Ստեփան Ղազարյանը, ցանկանամ նախ առողջություն, որ դու կարողանաս միշտ ուրախացնես այն միջավայրին, որի ծնունդը ինքդ հանդիսանես։ Մերսի։ Շնորհակալություն։ Պարոն Ղազարյան, ոսկի սուլիչ տրվում են առաջին կարգի փորձառու մրցավարներին, իրավացեմ թե ոչ։ Այո, ամեն աշխարհի չեմպիոնատի ժամանակ միայն մի մրցավարի կարող է նաև մի մրցավար, ամենալավագույն մրցավարը կարող է արժանանալ ոսկե սուլիչ։
Պարոն Ղազարյանը ստացել է 3 ոսկե սուլույց, ես խնդրում եմ 3 ոսկե սուլույցները բերել տարավ։ Քանի որ 3 սուլույց է դրված, սուլույցներից մեկը պետք է հիմա շվացնեմ սուլի։ Ինչպես ասեն հրացան է թե կախված է, պետք է կրակի։ Վերցրեք, խնդրում եմ, որ սուլի չէ, որ ցանկանում է։ Չէ, ի՞նչ տարբերություն բոլորն են։ Մի հատ փորձեք, տեսեք ոսկի է սուլը, թե՞ չէ։ Սա մենակ սոպրանո է, սա առաջի սուլիչն է։ Որն եք նախընտրում հիմա։ Հիմա պետք է ձեր ձեռքին մնա դա։ Այո։ Մեկը։ Այս մեկը։ Մրցավարության ժամանակ կախում եք, չէ՞։ Իհարկե։ Դե կախեք, խնդրում եմ։ Ես հիմա այստեղ ըմբիշներ կան, կարող ենք։ Ես հիմա Հայաստանի ըմբշամարտի հավաքականի պատանիներից երկուսին հրավիրում եմ այստեղ իրենց գորգով։ Դուք պետք է այսօր շատ եզակի մրցավարություն ունենաք այստեղ։ Խնդրում եմ ներս բերեք գորգը։ Բարև ջանս, բարև քեզ։ Տեսնեմ, յուղ չի կսել մազիչը վրան, որ սոտ տա։ Բայց ես օրենքով կոշիկները իրանք չունեմ գորգի վրա։ Ոչինչ, այսօր օրենքները խախտվում են։ Աջանես Ելիե կդնելու ապրես Պարոն Ղազարյան, դուք կարող եք մրցանակներ հանձնել, խնդրեմ, այստեղ ունեք ձեր անունից, արդեն պատրաստել են ձեր ընկերները։ Մեկը քեզ կոստյումը սայլ կտաս մարզիչիտ, իսկ սա քոննա, Ղայվ ջանս, դու դպրոցում օտարը զվանստում ես, այստեղ ֆրանսերենը, այստեղ էլ անգլերեն, Ղայվ? Սա մարզիչիտ, սայլ թու կոստյումի վրա, շնորհավորում եմ, բալես, չես, ապրեք, մենք երեքով էլ հաղթեցինք։ Ապրեք ջանս։ Ապրեք։ Բարև քեզ, բարև քեզ։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, եթե ըմբշամարտի անվանի մարզիկի եւ մարզիչի մասին այսօր ամեն հաղորդումը վետերանի, ես կարծում եմ հիմա հերոստատողները սպասում են մեկի մուտքին այստեղ հավար։ Նա ով այսօր իր ուսերի վրա կրում է ըմբշամարտի Հայաստանի հավաքականը։ Ես տաղավար եմ հրավիրում Եվրոպայի, աշխարհի եւ օլիմպիական խաղերի չեմպիոն Լևոն Ջուլֆալակյանին։ Բարևձեզ, իրոք շատ հաջելի առնակնգալ էր ինձ համար, երբ որ իմացա, որ նման գեղեցիկ հաղորդման հյուր եմ և հաղորդումը նվիրված է մեր մեծ արգո, շատ սիրելի արգված Ստեպան Լևոնի Ղազարյանին։ Ստեպան Լևոնիչը, ինչու եմ ասում Ստեպան Լևոնիչ, փոքրուց ԽՍՀՄ տարիներից նման կարկի են տունված եղել և այդ ձևել ոնց որ մնացել է, ուրեմն երևի 35 տարուց ավել ճանաչում եմ Ստեպան Լևոնիչին, ճանաչում եմ իրոք սպորտի մեծ գործիչ, ըմբշամարտի մեջ մեծ լումա ունեցող անձնավորություն
Եվ անցել է այնքան բարդ ճանապարհ, այսօր երևի շատերը չեն պատկերացնի, թե գտնվել ՖԻԼԱ-ի, ՖԻԼԱ-տա միջազգային միջամարտի, ուրեմն ֆեդերացիան է, գտնվել միջազգային միջամարտի ֆեդերացիայում, բյուրոյի անդամ լինել, մարզչական, համաշխարհային մարզչական, ուրեմն ղեկավար լինել, կամ 3 անգամ ոսկե սուլիչով պարգևատրել որպես աշխարհի լավագույն մրցավար, դա իրոք շատ լուրջ և բարդ ճանապարհ է։ Տարբեր երկրներում անցկացնում է սեմինարներ, իսկ դա պատահական չի, որ տարբեր երկրներից հրավիրվում է ինքը որպես մասնագետ և կարողանում է մեր գեղեցիկ մարզաձևը ուսուցանել ամբողջ աշխարհով մեկ։ Ես հիմա ուզում եմ մի բանաստեղծություն հնչեցնել էկրանից պարոն Ղազարյանի այս բանաստեղծությունների գրքույկից։ Կոչում է ծննդյան տոնին։ Ուշադիր լսեք, թե ինչ է մտածում պարոն Ղազարյանը իր ծննդյան տոնին։ Խնդրեմ տեսանյութը։ Իմ ծնունդը պետք չէ նշել, առանց այդ էլ շատ եմ հոգնած, ասեմ անկեղծ։ Հոգուս վրա կենացներով պետք չէ ճնշել, ինձ տանջելուց թողեք մնամ ես մի քիչ զերծ։ Նշել է պետք ճիչը մանկան, գարնան գալը, ձյունն առաջին, թող ամեն հայ նշի անգամ քարին ծլած նոր կանաչին։ Նշել է պետք արշալույսը, հարսանիքը առանց շահի, ազգի ամեն հաղթանակը խելքով տարած առանց մահի։ Թե զավակը հերվից տուն գա ու անփորձանք, եկեք նշենք, մաղթենք կենաց, լավ ապագա, մեր ծնունդն էլ թող չհիշենք։ Եկեք նշենք Նարեկ, Տաթև, Լևոն, Լուսիկ և Ստեփան, ու միշտ լինեն հոգսից թեթև, ու միշտ քայլեն կյանքի ճամփան։ Այսօր դուք շատ պարգևներ եք ստացել, բայց երկու շատ կարևոր պարգև եք ստացել։ Մեկը ըմբշամարտի միջազգային ֆեդերացիայի նախագահի կողմից, իսկ մյուսը Հայաստանի Հանրապետության ազգային օլիմպիական կոմիտեի նախագահի կողմից։ Դիտենք այդ հիշարժան պահերը։ Խնդրեմ տեսանյութը։ Ընդհանրապես, երբ մարդ ստանում է պարգև, քանակը կարևոր չի, մեդալ, դժքանշան, մրցանակ, այսպես թանկարանի նման ինչ-որ տան մի անկյունում դրված են լինում, բայց ես կարծում եմ, որ ժամանակ առ ժամանակ նրանք պետք է զարդարեն իրենց տիրոջ կրծքավանդակը։ Մի քանի պարգև հիմա ես ուզում եմ բերել տաղավար, ձեր ամենասիրելի աշխարհի ամենասիրելի մարդիկ են բերել տաղավար և զարդարեն ձեր կրծքավանդակը այսօր։ Thank you.
Հիմա տեղափոխվենք երիտասարդական տարիներ։ Դուք երբևէ ծաղիկը ձեռքից սպասել եք որևէ մեկին։ Այն ժամանակ մեր համբյուրը ծաղկեփունջ էր արդեն։ Ծաղկեփունջը բերեք, տաղավար խնդրում եմ։ Պատկերացրեք, որ դուք Երևանի փողոցներից մեկում առաջին ժամադրությունից մեկն է, պետք է նվիրեք այդ ծաղիկները։ Ում պետք է նվիրեք։ Շատ զգացված եմ։ Էլում տինը վերենք, հայերս ունենք մին տանիք մի կին, ես կարծում եմ տիկե Սվետային։ Ձեր տիկնոջը։ Այո։ Ձեր տիկնոջը հրավիրում եմ տաղավար։ Ճիշտ ասած, շատ… Այսաք սկսեք, միրոտը։ Միրոտը։ Շատ ենք սիրել, բայց վերջի 30 տարում ոչ մի ծաղիկ չեմ նվիրել, շատ շնորհակալ եմ։ Բաջրությանը, դեպս իմ հասնիցի։ Հստեք։ Պարոն Ղազարյան, ես գիտեմ, որ դուք մի երգ շատ եք սիրում, ես հիմա պետք է ձեզ անակնկալ մատուցեմ։ Եվ այս երգը ձեր անունից թող նվիրվի ձեր տիկնոջը և բոլոր կանանց, ովքեր այս տաղավարում են և ովքեր հիմա մեզ դիտում են։ Подними глаза в рождественское небо, загадай все то, о чем мечтаешь ты. В жизни до тебя я так счастлив не был. Для тебя одно, их так любишь ты. Эти белые цветы, я люблю тебя до слез, каждый вздох, как первый раз. Метал жизнь красивых фраз, это облако из роз, лепестками белых роз. Ложе застелю, я люблю тебя до слез, без ума люблю. Белизной твоей, манящей белой кожи, красотой твоих божественных волос. Восхищаюсь я, ты мне всего дороже. Все у нас с тобой только началось. Я люблю вас всех до слез. Я люблю вас всех до слез, каждый вздох, как первый раз. Мне стал жить красивый фраз, это облако из роз, лепестками белых роз.
поцелуй. Я люблю вас всех до слез, без ума люблю. Ես եղել եմ 65 աշխարհի չեմպիոնատներում եւ այսօրվա պրոֆեսոր Հարությունյանի գործունեությունը այս բեմի վրա ավելի շատ ինձ զարմացրեց, թե ամենքան թե ամեն մի աշխարհի չեմպիոնատում։ Այդ իսկապակցությամբ քույր տվեք ինձ իմ կողմից վաստակած դիամանդով կրծքանշանս, ես իսրտե նվիրեմ պրոֆեսոր Հարությունյան։ Դա գիտեմ, դա ուրիշ արմատով։ Սա պաշտոնական անակնկալը, կոնտր պրիոմ է կոչվում Սամ Շամարտի մեր լեզվով, հակահնարք, մի փոքր հակահնարքով ես ուզում եմ նորից պաշտոնական շնորհակալությունս հայտնեմ մի ըմբիշի, արդեն տեսնում եք, ուրեմն փոքր գավաթով։ Ձեզ հաջողություն, անչափ զգացողություն։ Բարեկամներ, եկավ պահը, որ ես պետք է կրկնեմ այսօրվա հաղորդման ասույթը. Անմահություն ոչ ոք չունի, կյանքն է նման մի թռչունի, թռնում գնում ոնց մի երազ, կարոտելով մի ողջույնի. Ստեփան Ղազարյան։ Բարեկամներ, մեր հաղորդումն ավարտվեց, բայց ոչինչ հենց այնպես չի ավարտվում։ Միջնոր հանդիպում։ Բենք իրար որպես անծանոթներ, կասենք վերջում մնաս բարով, բայց հենց այնպես ոչինչ չի ավարտվում։